Սիրելի հայրենակիցներ, Մայր Հայաստանում ապրող սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Նախ ուզում եմ շնորհավորել բոլորիս աշխարհում ապրող յուրաքանչյուր հայ մարդու եւ հայ ժողովրդի բարեկամներին Արցախի Հանրապետության անկախության հռչակման 32-րդ տարեդարձի արդիվ։ Արցախի անկախությունը հայի ինքնության պահպանման մակարող ոգու վերածննդի, պայքարի եւ միասնության մասին է, որ այսօր վտանգված է առավել քան երբևէ։ 265 օր է Արցախը ապրում է շրջափակման մեջ, մայր հայրենիքից եւ աշխարից կտրված։ Իսկ հունիսի 15-ից Արցախը հայտնվել է Ադրբեջանի կողմից ամբողջական պաշարման մեջ, որի հետևանքով 120,000 մարդ, այդ թվում 30,000 երեխաներ զրկվել են անգամ հումանիտար հասանելիությունից։ 6 օր է Ստեփանակերտում մարդիկ հանապազորյա հաց չեն կարողանում հայթայթել։ 3 սեպտեմբերի 1-ին Արցախի 30,000 երեխաները սկսել են նոր ուսումնական տարին թերսնված, հոգեբանական անորոշությունների մեջ, զրկված դասագրքերից եւ ուսումնական այլ նյութերից։ Միջազգային մեր գործընկերները ինձ հաճախ են հարցնում, թե մարդու որ իրավունքներն են խախտվել կամ խախտվում շրջափակման հետևանքով։ Սա միամիտ հարց է եւ կարող է առաջանալ միայն նրանց մոտ, ովքեր չեն պատկերացնում իրավիճակի ողջ ողբերգությունը։ Արցախում ստեղծված իրավիճակը աղետ է, այլ բնութագրություն չունի։ Սա մարդածին աղետ է, հանցագործություն մարդկության դեմ, որ իրականացվում է 21-րդ դարում քաղաքակիրթ աշխարհի աչքի առաջ եւ նրանց լռելիային համաձայնությամբ։ Սա աղետ է, որ ունի հստակ հեղինակներ, որոնք ցավոք սրտի միջև այսօր չեն պատժվում, այլ հակառակը միջազգային ամենաթողության պայմաններում շարունակում են անթաքույց գործել, ձգտելով հասնել հայի եւ հայկականության ներկայության ոչնչացմանը Արցախից, ձգտելով իրագործել հայոց նոր ցեղասպանություն։ Միջազգային այդ նույն գործընկերները ինձ հաճախ հարցնում են, թե ինչպես է ստացվում, որ այդ աղետալի իրավիճակում մարդիկ շարունակում են ապրել, հավաքվել հրապարակներում եւ պահանջել իրենց ինքնորոշման իրավունքը։ Ինչպես է ստացվում, որ բուժման նպատակով Հայաստան մեկնած արցախցիները բուժումը ավարտելուց հետո Կարմիր խաչի միջոցով վերադառնում են Արցախ։ Իրենց բնութագրությամբ աղետի գոտի, ում համար աղետի գոտի, ում համար սրբագույն հայրենիք։ Միգուցե նրանց համար խորթ են այն հասկացությունները, որ հայրենիք է կոչվում։ Նախնիների ստեղծած ժառանգության եւ զոհված ընկերների հիշատակի հանդեպ հարգանք է կոչվում։ Սերունդների առաջ պատասխանատվություն է կոչվում։ Միգուցե։ Սիրելի հայրենակիցներ, մեզ հաճախ են ասում, որ պատմության տարբեր շրջափուլերում մենք ավելի վատ իրավիճակներում ենք եղել եւ կարողացել ենք հաղթահարել այդ իրավիճակները միայն ու միայն մեր միասնականության շնորհիվ։ Ես համակարծիք եմ։ Հայաստան, Արցախ, Սփյուռք երամիասնության մասին շատ ենք խոսել։ Արցախում ստեղծված այս իրավիճակը այդ երամիասնության ուժի եւ կենսունակության նոր փորձակարն է, որը պատվով պետք է հաղթահարենք։ 265 օր շրջափակման մեջ ապրող հայը Արցախում ստանձնել եւ համառությամբ իրեն բնորոշ կողահաստությամբ տանում է Արցախը հայկական պահելու իր պատասխանատվությունը, միևնույն ժամանակ ակնկալելով, որ նվիրական երյակի մյուս երկու հենասյուները եւս հավատարիմ կմնան միասնականության երթմանը։ Եվ ուրեմն խնդրում եմ ձեզ աներորյա հասցեական եւ հստակ գործողություններով աջակցել Արցախի հայությանը, Տեր կանգնել Արցախի հայության ճակատագրին։ Ուզում եմ խոսքս ավարտել հուլիսի 14-ին Ստեփանակերտի վերածննդի հրապարակում բազմահազարանոց հանրահավաքի ժամանակ իմ ելույթի վերջաբանով, որը ինձ համար հստակ համոզմունք է. Համահայկական միասնության շնորհիվ Արցախը ապրելու է, Արցախը հարատևելու է, ի հեճուկս բոլոր չկամների եւ թշնամիների եւ ի փառս համայն հայության։ Շնորհակալություն։